կարծիքով ամեն անգամ պատարագի գնալով Նիկոլ Փաշինյանն ի՞նչ է ուզում ապացուցել։ Լավ էլի, ամեն անգամ ձեզ հանդիպելուց այդ բառը որ ասում եք, Նիկոլ Փաշինյանը էս է ուզում, էն է ուզում։ Թող նրա խելքը ոչ մի բան չի հասնում, ինչ ուզի։ Բայց ի՞նչ է ուզում ապացուցել։ Ամեն կիրակի գնում է պատարագի տարբեր եկեղեցի։ Ուզում ասի, թե ես հավատացյալ եմ, իսկ այդ ղեկավարությունը, քրիստոնեություն պաշտպանողները, դրանք, ոնց ասեմ, այդ պոստին պետք է չլեն, հա, տենց ասեմ, հա։ Բայց դուք հավատում եք, որ ինքը հավատացյալ է։ Բոլորովին։ Նա ձևական մասն է պաշտպանում, որ ժողովրդի աչքին ցույց տա, որ տեսեք, ես հավատում եմ, որ Հայաստանը կամ հայերը առաջին քրիստոնյա ազգն են, մենք հավատում ենք Քրիստոսին, եկեղեցուն, պատարագի եմ մասնակցում, ծեսակատարությունների եմ մասնակցում, այսինքն այս բոլորը գալիս է նրանից, որ ես ամեն ինչի մասնակցում եմ, բայց այս եկեղեցու, այս քրիստոնեության հայկական ղեկավարությունը, տենց ասեմ էլի, ղեկավարություն եմ բացատրում, որ ասեմ կաթողիկոսը, դա նկատի ունեմ, կաթողիկոսը այդ պոստին չպետք է լինի, քանի որ այս բաներ, իբր թե մյուս պետություններում, մուսուլմանական երկրում նրանց շեխերը 16 հատ երեխա ունեն, բա ոնց նրանց ոչ մի բան չեն ասում։ Եղավ աջիկ ջան։